Yeterum CBC FM'in orijinali toarqumla xosapomota Niger Jamalı. Azərbaycanın Xaqa İlham Aliyevin tonali Özbekistanın Harabedusyan Ardakin Gorsarin Axarar Baxtiyar Saidovin. Saidov Irguhun Akutin Nihayetinin Azərbaycan İçimi Avorman Şarjman Hacıoğun Xaqa Hüseyev Naxararın Ali Handifman Hacıoğun Skasman Kapakusyan. Nan Gıcı Levur Aşxatanlar Şarun Akbelen Azərbaycanın Xaqahi Özbekistan Katras Petakan Aysi Şıcan Aknarum Yerku Yerkırın Ali Xeqavardari Araçadras Xantirneyin Hampatas Xanyev Vorhaş Viyarnvel Bolor Nopataknara. Naxaga İlham Aliyev Irhertin Orakutyan Mihişeli Özbekistan Katras Petakan Aysi. Սեն ռեկավարասը լևր Ուզբեկստանի կողմից օկուպացիայից ազատագրված տարածքներում դպրոց կառուցելու նախագիծը առանձնատուկ նշանակությունն ունի եւ նշել, որ առաջիկայում սպասում է նախագահ Շավկատ Միրզոևի այցը Ադրբեջան։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հանդիպել է միավորման շարժման համակարգող բյուրոյի նախարարական հանդիպմանը մասնակցելու համար այցով մեր երկրում գտնվող Բելարուսի արտաքին գործերի նախարար Սերգեյ Ալեյնիկի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկվել է երկու երկրների միջև համագործակցությունը տարբեր ոլորտներում առկա երկողմի բազմակողմ հարթակներում։ Ջեյհուն Բայրամովը մի անգամ եւս շնորհավորելով իր գործընկերը, այս բարձր պաշտոնում նշանակվելու կապակցությամբ նշել է, որ երկու երկրների միջև առկա են արտնավել շփումներ բոլոր մակարդակներում։ Նախարար Ալեյնիկը իր հերթին գոնակցությամբ նշել է, որ մեր երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման երուսնամիակը նշվել է մի շարք ղեկավար միջոցառումներով։ Հանդիպման ընթացքում փոխանակվել են փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Հայաստանը նախանձում է չմիավորման շարժման մեջ Ադրբեջանի նախագահության հաջողություններին, այս մասին Թվիտերի էջում գրել Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի ծառայության ղեկավար Այխան Հաջազադեն, մեկնաբանելով Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղար Անի Բադալյանի հայտարարությունը։ Ի տարբերություն Հայաստանի Ադրբեջանը երբեք չի շարաշահել միջազգային հարթակները եւ միշտ եղել է միջազգային իրավունքի նորմերի եւ սկզբունքների պահպանման կողմնակից, հայտվում միջազգային մարդասիրական իրավունքի։ Եթե հայկական կողմը ցանկանում է ծանոթանալ նախին հակամարտության պաշարների նոյությանը, առաջարկում ենք Հայաստանին եւս մեկ անգամ կարդալ մակյամտանգության խորհրդի 1993 թվականի թիվ 822, 853, 874, 884 բանաձևերն գցել է Այխան Հաջազադեն։ Բաքվի կոնգրես կենտրոնում իր աշխատանքները սկսել չմիավորման շարժման համակարգող բյուրոյի նախարարական հանդիպումը։ Միջոցառմանը ելույթնացող Սուդանի, Սիրիայի, Իրանի, Կատարի, Պակիստանի արտգործնախարարները եւ մյուսները նշել են, որ չմիավորման շարժումը հիմնված է բանդուկի սկզբունքների վրա, ընդգծելով, որ այդ սկզբունքները հիմնված են երկրների տարածքային ամբողջականության հարգման վրա, նպաստում են խաղաղությանը, հակամարտությունների խաղակարգմանը եւ հավասարության խթանմանը։ Նախարարները խստորեն դատապարտել են Գուրբան Բայրամի առաջին օրը Շվեդիայում Սուրբ Ղորանի այրում։ Նրանք նշել են, որ նման հանցավոր արարքներ չպետք է հանդուրժվեն, այլ պետք է խստորեն դատապարտվեն, խոսել են իսլամոֆոբիայի նման դրսևորումների դեմ առավել ակտիվ պայքարի կարևորության մասին։ Մենք հավատում ենք, որ Հարավային Կովկասում բոլոր խնդիրները կարելի է լուծել խաղաղ ճանապարհով եւ բանակցությունների միջոցով։ Այս մասին Բաքվում չմիավորման շարժման համակարգող բյուրոյի նախարարական հանդիպման շրջանակներում լրագրողների տված հարցազրույցում ասել է Իրանի արտգործնախարար Հուսեյն Ամիր Աբդուլլահյանը։ Մենք հավատում ենք, որ կվերականգնենք բարձր մակարդակի կապերը Իրանի եւ Ադրբեջանի միջեւ, ասել է նախարարը։ Պատմելով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ հանդիպման մասին, Հուսեյն Ամիր Աբդուլլահյանն գցել է, որ մեդ Շատլանդ քննարկումներ են ունեցել նախագահ Իլհամ Ալիևի հետ տարածաշրջանում հարթակցությունների բացման շուրջ։ Իրանը Ադրբեջանը պայմանավորվել են մոտապագայում ակտիվացնել հարավային Արազի միջանցքը։ Սա ազդակ հաղորդի Իրան-ադրբեջանական հարաբերությունների հաղորդակցության ոլորտում, ասել են նա։ Անցյալ տարի Ադրբեջանի եւ Իրանի միջև ստորագրվել է փոխմբռման հուշագիր Իրանի տարածքում նոր տրանսպորտային սարքերակի ստեղծման մասին, որը կապելու է Ադրբեջանի Հանրապետության Արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջանը եւ Ադրբեջանի Միկայել Բաքասիչ մասը Նախճվանի Հնավար Հանրապետությունը։ Անհատական գործընկերության 2023 թվականի համագործակցության պլանի համաձայն Բաքվում կայացել է փորձագիտական կազմի աշխատանքային հանդիպում ՆԱՏՕ-ի ներկայացուցիչների հետ։ Պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ Բրունսումում տեղակայված ՆԱՏՕ-ի Միացյալ Ուժերի Հարամանատարության շտաբի պետի տեղակալ գեներալ-մայոր Ստեֆան Ֆիքսի գլխավորած պատվիրակությունը, ով այսօր գտնվում է Բաքվում, այցելել է Ադրբեջանի Պաշտպանության նախարարության միջազգային ռազմական համագործակցության վարչության։ Հանդիպանը գնդապետ Մայր Բայրամովը պատմել է Ադրբեջանի ՆԱՏՕ կապերի հաջող զարգացման, Ադրբեջանական բանակում իրականացվող հաջող բարեփոխումների, ինչպես նաև խաղաղապահ գործողություններում Ադրբեջանի զինված ուժերի ներդրման մասին։
Ադրբեջանական ազերսման գործակալությունը անաման անցյալ շաբաթ օկուպացիայի ստացված տարածքներում հայտարարել է 805-ական հունիսի 1-ից 38 Թերթերում, Աղդամում, Խոճավենդում, Ֆիզուլիում, Շուշայում, Գուբատլիում, Ջեբրայլում և Զանգիլանում իրականացված ականազերսման գործողությունների ընթացքում հայտարարվել և վնասազերծվել 63 հակահետևակային, 242 հակատանկայինական և 552 չպայթած զինամթերք։ Արդյունքում ականներից չպայթած զինամթերքից մաքրվել է 2979 հեկտար տարածք։ Հայտնի է դարձել 2024 թվականի Ադրբեջանի Ֆորմուլա 1-ի Գրանպրի անցկացման ամսաթիվը։ Գրանպրին կանցկացվի սեպտեմբերի 13-ից 15-ը Բաքվում։ Սեզոնը, որը կանցկացվի ընդհանուր առմամբ 24 մրցավազք, մեկնարկի փետրվարի 29-ին Բահրեյնի Գրանպրիով։ Տարվա վերջին մրցավազքը տեղի ունենա դեկտեմբերի 6-ից 8-ը Աբու Դաբիում։ Նշենք, որ Ադրբեջանի Գրանպրին առաջին անգամ կանցկացվի սեպտեմբերին։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշրոնաթերակղզում հիմնականում կդիտվի առանձնատեղումների եղանակ Քամին Հյուսիսարևմտյան։ Ջերմաստիճանը գիշերը կկազմի 20-25, ցերեկը 30-35 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում սպասում է հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն ցերեկավորող շրջաններում սպասում է կարճատև անձրև, կակայծակի և կարկուտի հավանականություն։ Քամին արևելյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 21-26, ցերեկը 33-38, լեռներում գիշերը 10-11, ցերեկը 19-24 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM